Եթե վարչապետի աթոռը զբաղեցնող անձը կարողանա բժշկից իր մասին տեղեկանք ներկայացնի, որ ինքը հոգեբանական և բժշկական առողջության հետ խնդիրներ չունի, այդ պարագայում մենք կարող ենք քննարկել բանավեճի հարց։ Ցանկացած անձ, երբ որ գնում է վարորդական իրավունք ստանալու, իրենից այդ տեղեկանքը հոգեկան առողջության մասին պահանջում են մի մեքենայի ղեկ վստահելու համար։ Մենք մի ամբողջ երկրի ղեկ վստահել ենք մի մարդու, որի նկատմամբ մեր ազգաբնակության ճնշող մեծամասնությունը ունի հիմնավոր կասկածներ իր հոգեկան առողջության հետ կապված։ Ես իդեպ Իշխան Սաղաթելյանի տեղ շատ զգուշությամբ կխոսայի հոգեկան առողջության մասին, որովհետև ամսի 20-ից հետո կարող է դա առիթ լինել պատասխանատվությունից խուսափելու առումով։